Հուլիսի 31-ին տեղի ունեցավ ոստիկանության կրթահամալիրի ակադեմիայի 2014 թվականի շրջանավարտների դիպլոմների հանձման հանդիսավոր արարողությունը, որին մասնակցում էր ոստիկանության պետ գեներալ լեյտենանտ Վլադիմիր Գասպարյանը, բարձրաստիճան սպաներ, ակադեմիայի պրոֆեսորադասախոսական կազմի ներկայացուցիչներ, ծնողներ։ Ակադեմիայի ավարտական կուրսի հանդիսավոր քայլերթից հետո նորընտրանցպաները, որոնք ի դեպ ոստիկանության նոր համազգեստը կրող առաջին հերթափոխն են, ստացան դիպլոմները որպես ոստիկանի կոչումն ու գործը ստանձնելու պատրաստականության հավաստագիր։ Դիպլոմների հանձման հանդիսավոր արարողությունից հետո երախտիքի խոսք ասացին շրջանավարտների և ծնողների ներկայացուցիչները։ Ոստիկանության պետ Վլադիմիր Գասպարյանը երիտասարդ սպաներին բարի երթ մաղթելով ոստիկանի դժվար ու պատվավոր առաքելության իրականացման ճանապարհին մասնավորապես նշեց. Դուք առաջինն եք Հայաստանում, որ այսօր կրում են նոր համազգեստը։ Ինչպես Սուրբ գրքում ասվում, հին գինին հին տիկերում, նոր գինին նոր տիկերում։ Դուք նորն եք նոր համազգեստի մեջ։ Եվ այնպես պետք է կրեք այդ համազգեստը, որպեսի տարիներ հետո այդ համազգեստը հանելուց տեսնեն մեջը մարդ կար թե չկար։ Աններելի կլինի, որ նոր հայ ոստիկանի համազգեստը վարկաբեկվի փնթիությամբ, անգիտությամբ, չմարդասիրությամբ։ Մենք ընտրել ենք մարդասերի մասնագիտություն։ Մենք ամենամարդասերներն ենք, որովհետև մենք մարդիկ ենք, որոնք կարող է իր կյանքը տալ համակաղակացու համար։ Մենք լավագույն հատվածն ենք մեր հասարակության։ Այն գիտելիքները, որ դուք ստացել եք, դեռ շատ քիչ է ոստիկան կոչվելու, սպա կոչվելու համար։ Մուտք գործելով մեծ ոստիկանական ընտանիք, դուք հանդիպելու եք շատ դժվարությունների, շատ անարդարությունների, դուք լավ աշխատելու եք, ձեզ վատ գնահատական են տալու, դուք արդարություն եք սփռելու, ձեզ անարդարության մեջ են մեղադրելու, դուք հանցագործություն եք բացահայտելու, ձեզ դրա համար էլ կմեղադրեն, միշտ բոլոր ժամանակներում մեր մասնագիտության տեր մարդիկ թիրախ են դառնում բոլոր հանցավոր էլեմենտների, բոլոր բանսարկուների հասարակության այն խավի համար, որը ի սկզբանե ընտրել է հանցագործի ճանապարհը, և մենք ի սկզբանե նրանց թիրախներն ենք։ Ձեզ ինչ եմ ցանկանում, ձեզ ցանկանում եմ դեռ ձեռք բերել գիտելիքներ, որովհետև շատ քիչ է ձեր ստացած գիտելիքները դիմակայելու այն բոլոր երևույթներին, որին դուք առնչվելու եք։ Դուք ընկնելու եք, բայց ձեր պարտավոր եք վեր կենալ։ Դուք միշտ իմացեք, եթե դուք ազնիվ եք, եթե դուք ճշմարիտ եք, ձեզ երբեք ոչ մի պարագաներում ոչինչ չի կպնելու։ Եվս մեկ անգամ, իմ սիրելի քույրեր և եղբայրներ, ես ձեզ ողջունում եմ մեծ ոստիկանական ընտանիք մուտք գործելու կապակցությամբ։ Հանդիսավոր արարողության ավարտին ծաղկեպսակ և ծաղիկներ դրվեցին ծառայողական պարտականությունները կատարելիս և երկրի սահմանների պաշտպանության ժամանակ զոհված ոստիկանների հուշակոթողին։